Dailux firmայի ինվերտորային շարժիչով ոտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Հաստատվել է ռազմական գործողությունների հետևանքով նյութական վնաս կրած ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պետական ֆինանսական աջակցության կարգը։ Կադաստրի եւ պետական գույքի կառավարման կոմիտեի ղեկավարի խոսքով շարունակում են քաղաքացիներից դիմումներ ընդունել Ստեփանակերտի ու Երևանի գրասենյակներում։ Արդեն իսկ ընդունված է 2338 դիմում, որից 1348 ու արդեն իսկ մտքագրված է էլեկտրոնային համակարգ։ Համաձայն արդեն ստացված էլեկտրոնային դիմումների նյութական վնասի չափը ներկայում կազմում է ավելի քան 3 միլիարդ 47 միլիոն դրամ։ Նախագահ Հարությունյանը հստակեցրել է, զորահավաքին չմասնակցած քաղաքացիները պետական ծրագրից չեն օգտվում։ Համապատասխան ցուցակները պաշտպանության նախարարության կողմից տրամադրվում են, մեր մասնագետների կողմից ստուգում են, նշված անձանց, եթե ընդգրկված են ներգրավված ցուցակում, ապա դրանք զրկվում են։ Շարունակելով թեման, երկրի ղեկավարն անդրադարձել է հայրենիքի պաշտպանությունից խուսափած պաշտոնյաներին եւ նրանց զավակներին։ Կառավարությունը չի գտնում, որ նրանց հետագա պաշտոնավարումը նպատակահարմար է։ Պաշտոնյաներին ազատել պաշտոնից եւ համապատասխան կարգը մեր այն հաղորդումները, որը տրվել են քանդրությանը, կատարվի։ Իդեպ միայն Մարտունի շրջանն է կատարել, Մարտակերտ, Ասկերան։ Հələ բողոք չեմ լսել, որ որևէ մեկին ազատել եք բանից է փախստի պատճառով կամ լրասալուկության պատճառով։ Տոնորենն է, դպրոցի մանկապարտեզների գլխավոր բժիշկ, գիտեմ, առաջին դեմքերը, բոլորի վերաբերյալ, ընտանիքի անդամների վերաբերյալ, ես առանձին հետո վերահսկողական ծառայություն ասելու մահացնել խնդրում եմ հետևեք։ Բոլոր ղեկավարների վերաբերյալ մեր երկրում առաջին դեմքերի ընտանիքի անդամները ինչ էին անում, ինչով են զբաղված, որտեղ էին գտնվում, ինչքանով է նպատակարմար նրանց հետագա պաշտոնավարումը։ Ըստ ծրագրի հասարակական կամ արտադրական նշանակության շենքի կորստի դեպքում գործադիրը հաշվում է կադաստրային արժեքով։ Նախագահ Հարությունյանը պետական հանձնաժողովին հանձնարարել է գործակից որոշել։ Կադաստրային արժեքը շուկայականից անհամեմատ փոքր է։ Լուծս կտինի կետ մարդկանց տեղը, որից հետո կարծիքացիք, լավ։ Հաշվրեք դուքը կուրցրան և պետությունը ձեր նկատմամբ դիա վերաբերում։ Վարկային պարտավորությունների կատարման ուղղված ծրագիրն արդեն մեկնարկել է։ Արցախի ներդրումային հիմնադրամի պատասխանատուն ներկայացրել է այս ուղղությամբ տարվող քաղաքականությունը։ Արդեն գտնվում են մշակման փուլում 36,000-ից ավել դիմումներ և 1,500 վարկերի մասով տրվել է արդեն ընթացք 7,700 շահառուների մասով։ Նաև միաժամանակ շարունակվում է դիմումների ընդունման գործընթացը և արդեն ակտիվ կերպով իրականացվելու է դիմումների մշակման գործընթացը։ Քաղաքացիները բոլորը SMS ծանոթությունների միջոցով ստանալու են ծանոթություն իրենց վարկերի ընթացքարման վերաբերյալ։ Պետական հանձնաժողովում մտահոգված են կորոսված անասնագլխականակի եւ այլ նյութական միջոցների չափով։ Երկրի ղեկավարը հայտարարել է, ես տեղեկանք տվող համայնքների ղեկավարները չեն օգտվելու պետական աջակցությունից։ Խարդախության բոլոր փորձերը լինելու են իրավապահ մարմինների խոշորացույցի տակ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Տիգրան Պետրոսյան, օր լրատվական։